Շնորհակալ եմ, պարոն Դավթյան, իմ հարցը հնչեցրել եմ, ճիշտ ասած։ Բայց հիմա մի հատ հարց առաջացավ, ես լսում եի ուրشادիր։ Բնականաբար քաղաքական մարմնում ենք եւ քաղաքական բնույթի հարցեր են բնականաբար առաջանում, որքանով որ հիշում եմ այդ խուզարկությունը, որ եղել է այլ գործով, այլ մարմնում, եղել է ամիսներ առաջ։ Փետրվար կամ ավելի շուտ, խնդրում եմ, եթե հնարավոր է դա հրապարակեք։ Հիմա ինձ որպես քաղաքական մարդու հետաքրքիր է, փետրվարին ինչի՞ չեկաք միջնորդությամբ Գագիկ Ծառուկյանին կալանավորելու։ Եթե փետրվարին գայիք, ես ձեզ կարող ընդհանրապես հարց չտայի։ Ես հարց առաջին, երկրորդ հարցը, ուրեմն 2017 թվականի ընտրությունների արդյունքներով ելք կուսակցությունների դաշինքը ընդունեց հայտարարություն, որում ասվեց հետևյալը, որ չնայած նրան, մի բոլորս դա ասում էինք, որ զանգվածային ընտրակաշարքներ են բաժանվել Հայաստանում, ընտրական տեղամասերում մեզ հաջողվել է արձանագրել մեզ տված քվեները, սակայն մենք չունենալով այդ զանգվածային ընտրակաշարքների մասին ապացույցներ, չդիմեցինք սահմանադրական դատարան, բայց այլ ուժ դիմեց սահմանադրական դատարան որոշակի բազայով։ Եվ այդ ժամանակ այդ զանգվածային ընտրակաշարքները բաժանելու ժամանակահատվածում դուք եղել եք գլխավոր դատախազ։ Հիմա որոշակի դիսկոմֆորտի հարց կա, իմ այդ հարցը Տիկին Թանդիլյանը արդեն հնչեցրեց նաև, որ հիմա այն ժամանակ եղել է գլխավոր դատախազ, օրը ցերեկով հերթեր էին կանգնած, մարդիկ հերթ կանգնած փող էին ստանում, որ ընտրեն, ընտրության մասնակցեն, այդ ամեն ինչը անցել է, 3 տարի անցել է, 3 տարի հետո, դուք եկել եք ասում եք, մի հատ գրասենյակում թղթեր են գտել, այդ թղթերով ոնց որ թե ընտրակաշարք է բաժանվել, ուզում ենք այդ մի հատ քննենք։ Եվ երրորդ հարցը, կա ցուցմունք, որ Գագիկ Ծառուկյանը անձամբ փողատվել, որ ընտրակաշարք բաժանեն։ Ինչու եմ սա ասում, որովհետև մեղքի անատականացման սկզբունքից ելնելով, հիմա եթե մենք թույլ տանք, դուք կալանավորեք, քննեք, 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 վերջում պարզեք, որ Պողոսը, Պետրոսը եւ Մարտիրոսը փող են բաժանել, բայց դե Ծառուկյանն էլ տեղյակ չէր, որ իրանք փող էին բաժանում, դա համար Ծառուկյանին թողնում ենք։ Դու խորհրդանին ի՞նչ եք ասելու։ Իսկ խորհրդանը պետքա որոշի, ֆրակցիայի ղեկավարիա թողնեմ կալանավորեն կամ չի թողնեմ կալանավորեն, սա նենց հարց չէ, էլի բան է շփթփանելու։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան։ Շնորհակալություն։ Ինչու փետրվարին չեկա, պարոն Ծառուկյան։ Որտեւ եթե փետրվարին գայ միայն այս փաստաթղթով, պարոնի հարցադրումների պատասխանները ես չէի ունենա։ Այո, այդ ժամանակ պարոն Աբովյանը կբարձրաձայներ, իմ փաստարկները կլինեին շատ թույլ, եւ դուք էլ այն ժամանակ կասեիք, որ էսի ինչ-որ մեկի նկարած փաստաթուղթն է։ Որպիսի ապացույցների բավարարություն գնահատվեր, այս ամիսների ընթացքում տեղի են ունեցել քնչական եւ շատ ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Ես քիչ առաջ մեկ այլ հարցի պատասխանեցի, առիթը կլինի մի օր ժամանակագրությունը կհրապարակեմ, պարոն Արգյան, որ դուք կտեսնեք, որ մինչև 3 միջնորդությունը մուտք անելու պահը ձեռք էին բերվում առանցքային նշանակություն ունեցող ապացույցներ։ Սա մեկ։ Հաջորդը 17 թվականի հայտարարության մասով։ Պարոն Մարտյան, դուք իրավաբան եք եւ այդ հարցի պատասխանը շատ լավ պետք է ունենաք։ Ես կարող եմ եւս 3 տարի հետո եւս մեկ այլ հարցով գամ, որ այդ հարցը հնչի։ Որտեւ իմ գալը ժամանակագրության հետ չի կապված։ Իմ գալը կապված է ապացույցների հետ։ Հիմա այդ ապացույցը 3 տարի հետո ձեռք կբերվի, 10 տարի հետո ձեռք կբերվի, այն ժամանակ էլ ես գալու եմ։ Եվ վերջապես ուղիղ ցուսմունքին։ Տեսեք, ես միջնորդության մեջ նկարագրել եմ դա։ Հիմա այդքան հատվածը կարդում եմ, կոնկրետ տեխնացուի ցուսմունք, ասում է Գագիկ Ծառուկյանն իրեն հրավիրել է 17 թվականին, առաջարկել, որ մասնակցի ընտրություններին պայմանով, որ պետք է ապահովի 9000 ձայն։ Գագիկ Ծառուկյանի հետ պայմանավորվածության համաձայն անհրաժեշտ ծախսերն ապահովելու համար դիմել է համապատասխան անձանց, ովքեր զբաղվում էին ֆինանսական միջոցներով։ Իր հետագա արդեն ավելի մանրամասն ցուցմունքի բացահայտման մեջ բնականաբար գումարային ծախսերի արձաբանումները եւս տրված են։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Մարուկյան։ Ես ոնց որ 3 հարց էի տվել, մի հարցը մնաց։ Որն է մնացել, չէ՞։ Ամեն դեպքում ես նյութը նայել եմ, պարոն Դավթյան, ցուցմունքի բովանդակությունն էլ իմ նախանշած ելքը այնքան էլ բացառված չէ, այսինքն բացառված չի, որ այդ քննության արդյունքում դուք կարող հանգեք դրան եւ դրա արդյունքում խայտառակեք մի ամբողջ խորհրդարան, որը թույլ է տվել խմբակցության ղեկավար կալանավորել։ Ու պարզվի, որ թույլ է տվել կալանավորելն, հետո քննեցիք, պարզվեց, ոյ վայ, դա չկար բաներ։ Եվ ինչի՞ եմ ասում փետրվար,
Որտեվ եթե փետրվարին լիներ, հիմա քաղաքական ենթատեքստի հարց չէր բացվի քաղաքական հայտարարությունների հետ կապված։ Կամ հունվարին լիներ, կամ ավելի շուտ լիներ, կամ 18 թվականի հունվարին լիներ, կամ մի քիչ ավելի շուտ կարող էր լինել։ Եվ մի բան էլ, ասում եք, եթե ապացույցներ գտնենք, բան կանենք, ՀԿ-ի գրասենյակը խուզարկել է, կարող անտեղ էլ կա տենց թղթեր։ ՀԿ-ի գրասենյակը չենք խուզարկել։ Շնորհակալություն։ Ուրեմն խորհրդարանի հայտարարականելու պետք չի վախեցնել պատգամավորների, հայտարարականելու ոչինչ չկա, պարոն Մարոյան, նորից պարզ իրավաբանությունն է։ Մենք հիմա քրեադատավարական մի փուլում ենք, որտեղ լուծում ենք անձին մեղադրանք առաջադրելու հարցը։ Ձեր ասածով, այո, տեսականորեն ցանկացած այս փուլին հաջորդող փուլերում կարող է ելք լինել նաև, օրինակ, քրեական գործի վարույթի կարճվելը։ Բայց եթե դուք պատկերացնում եք, որ այստեղ պետք է կայացվի դատավճիռ, բացարձակ դա մեր օրենքից եւ տրամաբանությունից չի բխում, որտեղ հակառակ դեպքում օրենքը կսահմաներ, որ դատավճիռ հրապարակելուց առաջ պետք է գա դատարանը ազգային ժողովում քննարկի, համաձայնություն ստանա, որ մտնի ազատ կարանա մեղադրական դատավճիռ հրապարակի։ Դա այդպես չի։ Ուրեմն ոչ միայն ՀԿ-ի ցանկացած կուսակցության գրասենյակ պարտադիր եւ անխուսափելի կխուզարկվի դրա համար օրենքով նախատեսված հիմքերի առկայության դեպքում։